Հայաստանի կառավարությունը հիացմունքի արժանի քայլեր է արել, որին պետք է աջակցի նաև հայկական սփյուռքը, նման կարծիք է հայտնել Թուրքիայի նախագահի խոսնակ Իբրահիմ Քալենը, խոսելով հայ-ադրբեջանական և հայ-թուրքական գործընթացների մասին։ Փաշինյանն այս գործընթացը լավ է տանում, չնայած սփյուռքի դիմադրությանը և ճնշումներին, հավելել է թուրք պաշտոնյան։ Թուրքական հեռուստաընկերության հետ զրույցում Քալենը գոհունակությամբ է խոսել հարևանների հետ հարաբերությունները կարգավորելուն ուղղված Հայաստանի իշխանությունների քայլերի մասին, շեշտելով, որ պետք է առաջ շարժվել, քայլեր ձեռնարկելով հարավային Կովկասում խաղաղության և կայունության հաստատման ուղղությամբ։ Ադրբեջանի նախագահի հրամանագրով նոր դեսպաններ են նշանակվել Լիբանանում, Իտալիայում, Վատիկանում, Նիդերլանդներում, Խորվաթիայում, Եգիպտոսում, Ալժիրում, Մարոկոյում, Վիետնամում։ Ֆրանսիայում Ադրբեջանի դիվանագիտական ներկայացուցչության նոր ղեկավար է նշանակվել այդ երկրի արտգործնախարարության արդեն նախկին խոսնակ Լեյլա Աբդուլաևան։ Իլհամ Ալիևի հրամանագրով Ադրբեջանը նոր ներկայացուցիչներ կունենա նաև մի շարք միջազգային կառույցներում՝ ՆԱՏՕ-ում, ՄԱԿ-ի Պարենի և գյուղատնտեսության կազմակերպությունում։ Ադրբեջանի դիվանագիտական կորպուսում լայնածավալ այս կադրային փոփոխությունների պատճառների մասին չի հաղորդվում։ Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան հայտարարել է, որ դիմում է նախագահ Վլադիմիր Զելենսկիին Իրանի հետ դիվանագիտական հարաբերությունները խզելու առաջարկով։ Նախարար Կուլեբայի խոսքերով Թեհրանը սպառազինություն մատակա արելով Մոսկվային դարձավ Ուկրաինայի տարածքում ռուսական հանցագործությունների մեղսակից։ Ըստ Ուկրաինայի դիվանագիտության ղեկավարի, իրանական անօթաչու թռչող սարքերի կիրառմամբ Ուկրաինայի ենթակառուցվածքներին հասցվել է հսկայական ավերածություններ։ Թեհրանը կտրականապես հերքում է մեղադրանքները։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Ռուսաստանի բռնակցված 4 ուկրաինական շրջանները գտնվում են Ռուսաստանի միջուկային զինանոցի պաշտպանության ներքո։ Այդ բոլոր տարածքները Ռուսաստանի Դաշնության անբաժանելի մասն են և դրանք բոլորը պաշտպանված են։ Շեշտել է Պեսկովը, Ռուսաստանի նախագահն անցած ամիս հայտարարել է, որ Մոսկվան պատրաստ է միջուկային զենք կիրառել, եթե անհրաժեշտ լինի պաշտպանելու Ռուսաստանի տարածքային ամբողջականությունը։ Կրեմլի ղեկավարը նաև պնդել է, որ այն տարածքները, որոնք Մոսկվան զավթել է Ուկրաինայից, այդ միշտ կդառնան Ռուսաստանի մաս։ Ռուսաստանյան ԵՍ քաղաքում օդանավի կործանման հետևանքով զոհվել է 13 մարդ, այդ թվում 3 երեխա, 19-ը վիրավորվել է, հաղորդում է Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ 3 երեկոյան Սու-34 օդանավը ԵՍԿ-ում ընկել է բնակելի շենքի մոտ, ինչի հետևանքով մեծ հրդեհ է բռնկվել։ Ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարարության, օդանավը կործանվել է ուսումնական թռիչքի ժամանակ շարժիչներից մեկի բռնկման պատճառով։ Ես քաղաքն Ուկրաինայից բաժանում է Ազովի ծովը Մարիուպոլից, օրինակ այն 70 կիլոմետր հեռավորության վրա է։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը համաձայնել է խորհրդային ժամանակաշրջանի արխիվային քարտեզները փոխանցել Բիշկեկին, օգնելու լուծել Ղրղստանի և Տաջիկստանի միջև վիճելի սահմանային տարածքների հետ կապված խնդիրները։ Ղրղստանի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարել է, որ նման խնդրանքով Կրեմլի ղեկավարի ներդիմել նախագահ Սադիր Ջապարովը։ Ավելի վաղ Պուտինը հայտարարել էր, որ Ռուսաստանի արխիվներում ավելի հուսալի տեղեկություններ կան նախկին խորհրդային հանրապետությունների սահմանների մասին, քան բուն այդ երկրներում։ Ռուսաստանի նախագահը նաև պատրաստակամություն էր հայտնել օգնել լուծել Ուղղստանի և Տաջիկստանի միջև սահմանային վեճերը։ Անցած ամիս հարևան երկրների սահմաններին զինված բախումներ են տեղի ունեցել, որի ընթացքում զոհվել են տասնյակ խաղ բնակիչներ։